Պարոն Գյուրջյան, ինձ հետաքրքրում է ներկայումս Մարտակերտում տիրող իրավիճակը, քանդված տների թիվը արդեն հայտնի է, թե չէ։ Լրիվ հայտնի չէ, կա մի 10-ից 15 քանդված տանիքներ, ավերվածներ, ավերած։ Իսկ լուրերը, թե գազատարը պայթեցվել, ճիշտ է։ Գազատարը, խողովակները, գազի քաղաքի մեջ խողովակները, մի երկու տեղ այդպես կրակոցներից ասկոլկան կպել է, հա, հենա վերականգնման աշխատանքներ կատարում։ Պարոն Գյուրջյան, իսկ տուժած մարդկանց թվի մասին ինչ կասեք, ինչ վիճակում են, ասենք, մարդ Մարտակերտ քաղաքում տուժված, վիրավոր, մահացություն քաղաքացիական բնակավարից չկա։ Ահա, իսկ ներկայումս ինչ վիճակ է, կրակոցները շարունակվում են։ Ներկայումս գիշերս հանգիստ է եղել, մի 15-20 րոպե առաջ մի երկու անգամ պայթյուն է եղել քաղաքի տարածքում։ Պարոն Գյուրջյան, իսկ այդ 10-15 տները, որ քանդվել են, տուժել են, այդ տների բնակիչները որտեղ են, տարհանվել են արդյոք, թե չէ, ինչ վիճակում են։ Բնակիչները Մարտակերտ է եղել, փախստականներ են եղել, հիմա իրենք երես ես մի քիչ կհանգստանա իրավիճակը, իրենց տները կապահովեն տներով, մի տեղ կմնա, մինչև վերականգնական աշխատանքները կատարենք։ Արտահոսք չկա, մենակ երեխեք, կին երեխա հանել ենք մոտակա գյուղեր, լրիվ բնակչություն տղամարդիկ, այնա Մարտակերտ պատրաստ դիմադրելու մինչև վերջ։